Kristallayn hamov jur patmakan akhpurits. Vamos yeten namusanoqta arikum ayki asek nat hodvatsa gre asek chimanalu azdiv zemi hodvatsa gre iran dramar tapelen ik darela abishniku asel te yete tensa artarutyun chka yes sagitsit lav kelen. Yete bdis sag charikem yes amena yeritasrat lu amena mes charike kelen megen. İran inch asen megen kara hele menat iran demar demaysas nstev usam tenan megen kara iran megadri nkatunam kochani serjin. Ամ նայ մինչ որտեղ Լևոնին ոչ մի դինը չի կարա մեր ես ինքը շփացնի սարի ինչ կշփացնի գասի դու գնացել ես ես այն քիվես ասել ես մեղրին կտա հետո չգիտեմ ինչ խոչ են դոտով բանով փաստ փաստ ամնում ով տվեց չէ փաստ ամնում ով տվեց վե աշիկը վերջին տականքին տականքին ինքը կտա ասել ուրա ձա չէ ինքը տականքա իմ աշկին նրանք էլ պակաս տականք չեն բայց եթե որ իրանք նստեն խոսան ասել ուրա դու 1000 տարի զենք չես առել որպեսի ցույց տաս թե դու պատերան չես ուզում Ինչա թե եկես այդ տարիներին արևմուտքն ու Ռուսաստանը երաշխավորել են որ Թուրքին չեն թողի խփել։ Բայց դու գիտեիր վերջ ինչ արվելու։ Բայց դու այդ քո այդ իշխանության բուլը։ Դե դու էլ գիտեիր երկու տարի եկել էիր առնել այդ։ Բայց տականք ասում եմ ես բաց այդ տականք եմ չեմ կերծում։ Չի ասում։ Այդ Նիկոլ չի ասում Նիկոլես բաց այդ տականք եմ եկել եմ ասում ես բաց այդ տականք եմ։ Դու դից առաջ կայնապ ասես ես ծորագրել եմ այդ թուղթը ու 54% գնաց ընտրես դրա։ Լավ ու չի խափը։ Այս Սերժի խափում էր, Լևոն էր ուզում չխափը։ Ասում եք հանձնեմ բան։ Քոչ անելա խափը ասել եմ դամ ստորագրեմ, չգիտեմ, այստեղ կա դա ու մեղրի միջազգը։ Բայց փաստային մարդը պահել է, չէ՞։ Հա, խափելով պահել են, բայց։ Հա, դե թող ինքը։ Յո, Լևոնը։ Եթե դες տականք չէ, թող դες խափելով պահել։ Մի 100 տարի դες պահել, հա։ Դες չի լինում։ Ոչ չի լինում։ Չի լինում, խափելով չի լինում։ Մի քանի օրինակ կա, չէ՞, որ դες մնում ակես ստատուս կվոն պահի պահի։ Չէ, խափելով չեն պահում, էլ։ Նաև խափելով խելքով են պահում։ Խելքով խելքը դրանք տարբեր բան են ունի։ Ասում եմ, չէ, հենա Նիկոլը կարինով ասեց, ասեց։ Դե դու մակարդ ասեց խափելով են պահես, ասեմ խելքով են պահել, փաստը։ Չէ, ես փաստը ասեմ։ Դե փաստը ասեմ, մեն մարդը ժամանակ մնացել է։ Ինչ ես մարդիկ 1000 անգամ ասել են մեն 7 շրջանը հետ տվող են։ Այս կարգավիճակի դիմաց բան չգիտեմ ինչ։ Բայց ու չեն տվել այդ 7 շրջանը։ Կարո՞ղ է տային Նիկոլը գար Շուշին հազդել, չէր կարա Նիկոլը։ Բայց իրանք երբ որ 7 շրջանը խափին Ալիևը, ես ես ասեմ 19 թվի համարը, Ալիևը ասես մենք պատերազմով մեր հողերը հետ մեկալու իրավունքը արդեն ստացել ենք։ Բայց մի քիչ եք սպասենք ուղղակի առուջ չթափելու համար։ Շատ բան կա։ Ալիևը հիմա էլ ասում է սա հարցերը լուծել եմ, հետո Ալիևը ասում է։ Ալիևը ճիշտ ասում։ Ինչ ասում։ Բայց ասում է հարցը լուծել եմ։ Հարցը լուծել են չէ ռուսները, չի ինչ գործ ունեն այդ ռուսները։ Անգել էդի յո ինչ գործ ունեն ռուսները, չէ։ Ինքը ռուսների հետ է հարցերը լուծել, հա, տենց է լուծել։ Բաց։ Մենք ինձի ինչ է, որ ասենք ենթանենք, այն մի հատ բան կա, չի ասում, այն քաչալի բանը չի ասում, ոչինչ, ոչ քեզ։ Ասենք հիմա միջև ուրա տանում։ Ասենք ադեն միջև ուրա տանում։ Մեկանելա ռուսի հետ Ղարաբաղը կիսել է, ասենք ինձ որպես հայ։ Հիմա ուրա տանում այս ամեն ինչը դեպի ուրա գնում, ինքը ինչն է հանձնել, միջև ինչն է պատրաստ հանձնել Նիկոլը։ Չի, ինչքան վերցնեն, ինքան հանձնի։ Ինչքան ուզեն ինքը տվողա։ Ուրիշ դեպքերում կարելի ասել ինչքան 10 կվերցնեն, բայց այս դեպքում ինքը ինչքան վերցնեն, ինքան կտա։ Ու դիմացը բան, որևէ դիմադրություն չկա։ Չէ, ես չի որ ինքը այս եկել այն մտքով, որ դա ինչ կա չկա, դες չի։ Բայց իրան հատուկ են վերել նրան ամբողջ ուսումնասիրել են ԿԳԲ-ով։ Դե ի՞նչ տեսակա ով է։ Դե 10 քանի տարի նրա հետ աշխատել են նրա տեսակը։ Նա որ կարա ազգային հերոսների վրով անցնի, նա որ կարա շարանի, զրպարտի։ Նրա մարդկային որակը ստուգելուց հետո տեսել են, որ սա իսկականն է։ Հասկանու՞մ եք։ Ամեն ինչ տվողա։ Դիմադրությունը ո՞նց պիտի լինի։ Չի ամեն հազդարություն կատարողը պատեր չի տվի, ասեն էսի մեկալ, էլ կա մեկալ, ես չի որ մենակ տվում։ Դիմադրություն որտեղից է լինելը, ո՞նց պիտի լինի, ո՞նց եք տեսնում։ Ես ասում եմ, ինչքան հաջորդը շրջանցի Ռուսաստանի դավաճանությունը ինք իրան խափի թե Ռուսաստանը մեր դաշնակիցն է, այլևալ պատճառներ գտնի, ասի այլոպորտում չեն դիմավորել, չգիտեմ ինչը, ես իմ ինչ են արել, այնքան դուժելու է, աշխարհն է պատժում ես, աշխարհը։ Այսօր աշխարհը հայտարել է, որ Ռուսաստանը պետք է Բուզանդիայի պես վերանա։ Ոնց որ սովետական միությունը վերացել է, ոնց որ Բուզանդիան ասես բացում ես 90 տարի քարտեզում գրած է SSR։ Հիմա բացում ես, չկա SSR։ Եթե դու մեկ ընդի ասում ես, բայց կա Ռուսաստանը, ասեմ դու ինձ ոնց որ Հունաստանը բացես, ասես Բուզանդիա։ Այսօր բա Հունաստանը ասես Բուզանդիա։ Այս բան կլինի։ Բայց մենակ հիմար ազգերը ու վախկոտ, հիմարությունները նաև վախկոտության հետևանք, ընդհանրապես վախը խելում է մարդու առողջ դատողությունը։ Իսկ մեր ազգը, քանի որ վախկոտ է, ինքը չունի առողջ դատողություն։ Իսկ առողջ դատողություն չունեցող ազգերը իրավունք չունեն սեփական ինքնուրույն որոշումներ կայացնելու իրավունք ունենան։
Դա նույնա ոնց որ հոգեկան հիվանդը ամերսունակին վեկալում մեկուս ասում են, չէ՞ թե ասում են սա թողես ինքնուրի մի բան որոշի չարիք կլի մեր շրջապատի հարևաններ են, բարեկամներ են կամ փողոցի մարդիկ են։ Ազգեններ են տենց մի հատ պետություն, ազգը թե ինքը չունի հարուստ դատողություն, կարող է այդ կամայական բան որոշի, վեկալ ես ատոմականը քանի բացենք, սենց անենք։ Ինչո՞ւ մի բան։ Կամ չգիտեմ, մենք ասի ես Արփա Սևանը, ոչ պետք է Սևանի ջուրը ծախենք։ Որը կարող է էկոլոգիական աղետի բերի։ Ձեմ ասեմ, եթե մարդը ազգը չունի առողջ դատողություն, գերտերությունները, այդ աշխարհի մոլորակի անվտանգության մասին մտածող գերտերությունները, նման ազգերին զրկում են ինքնուրույն որոշումներ կայացնելու իրավունքից, իսկ դա ո՞րն է ինքնուրույն որոշում կայացնելը, եթե իրանք ունեն ինքնուրույն պետություն։ Ես ասում եմ, կստեղ ասեմ մի հատ, որ գալու եմ մի հատ կոմոդ հարցազրույցտան ուժեղ, սա հիմնած ջարդ եմ հիմնավոր ձևի։ Հիմա չեմ ուզում։ Ես ուզում եմ երկեր ասեք, դուք ասում եք պիտի դիդակտիկանը կան, որ երկեր ասել եմ, չեմ ուզում հիմա ասեմ։ Միչեվ դուք ասեք, ահա Երևանն էլ չեն լինի։ Չէ, ես ուզում եմ։ Հույսը լավ բան է, բայց հույսով ապրելն էլ։ Դե, ես չգիտեմ, եթե ասենք ես այնքան ուզում եմ, որ ասեմ իրանք հանգած կշեշկարվեն Երևանի վրա, այն ժամանակ Նախճիվանը կկորցնեն։ Չեմ ուզում դրամաշարքն խոսեմ, ես ունեմ իմ մտքերի ծրագրերը ու հուսով եմ, որ դա կարող է իրականացնեմ։ Մեր մոտ եք ասելու դրա մասին։ Այդ մասին այնտեղ մարդ մասին չեմ խոսես, ուրիշ բան կասեմ։ Շնորհակալություն։